Բարև բոլորին։ Այսօր մեկնարկում է Car Parking 3-ը, արդեն 4 ամիս անց վերադառնում ենք։ Ասեմ ավելին, արդեն 3 միլիոն անցել եմ, համարյա 3 միլիոն 500 հազար փող ունեմ։ Ինչ էի ուզում ասեի, հա, արդեն 815 ոսկի, հա, մենք ստեղ այսօր լավ զադանիա չենք անի, տաքսի չենք քշի, այսօր մենք քաղաքից քաղաք կտեղափոխվենք, ոնց որ ասած, եկեք տենանք ինչ ավտո արժի դնել, մենակ թե գազեն չլինի, Օլա գնացող են չկա արա։ Լավ, եկեք սրանով գնանք։ Վերջին անգամ մենք այս քաղաքում ենք լինելու, որտեղ որ ես երկրորդ եթերաշրջանը նկարել եմ։ Այսօր մենք կտեղափոխվենք ուրիշ քաղաքի, այնտեղ, որտեղ որ առաջին եթերաշրջանը նորից նկարվել էր, իսկ վերջին սերիայում ես արդեն տունը կգնեմ, ավտոբուսը կգնեմ ու ոնց որ ասած, արդեն դասվիդանիա։ Այսօր մայիսի 27-ն է, արդեն առաջին սերիան մենք սկսել ենք, ասեմ, որ երրորդ եթերաշրջանը նույնպես լինելու է 16 սերիա։ Ինչ էի ուզում ասեի, ուզում էի ասեի, որ երրորդ եթերաշրջանի վերջին երկու սերիաները կարող է իրար կպցնենք, մի հատ ամբողջական սերիա սարքենք, կամ էլ էլի առանձին, բայց որ վերջին սերիան որ մի 40 րոպեանոց կարող է լինի, դա երևի հաստատ կլինի, որովհետև ասենք կարճ ձևով ինձ թվում է չենք հասցնի նկարենք։ Լավ, եկեք քաղաք ենք եթում արդեն։ Այսպիսով, այսօր կգնանք այդ նոր քաղաքը։ Հենց հասնենք քաղաք, ստոպ կտանք, հետո մայիսի 31-ին, կիրակի օրը արդեն կլինի երկրորդ սերիան, ու արդեն ըստ շարունակությունով իրար հետևից կգնանք։ Սենց անենք, всё։ Ես եմ։ Ասեմ, որ Car Parking 3-ը ցուցադրվելու է կիրակի և երեքշաբթի օրերը ժամը 12-ից մինչև ժամը երեկոյան 6-ի ընթացքում, այսինքն լյուբոյ ժամին, կարող է կիրակի ուզենամ, խոսքի էս կիրակի ժամը 5-ին ցույց տամ, մյուս կիրակի կարող ուզենամ ժամը 12-ին գցեմ, այսինքն էդ իմ ընտրությունով է, որ ժամին ես կգցեմ։ Կարևորը գցելու եմ։ Երեքշաբթի օրն էլ է նույն ժամը, ուղղակի 12-ից մինչև երեկոյան 8-ը, ոչ թե մինչև 6-ը։ Այսօր չորեքշաբթի է, երեկ ես չկարողացա եթերում լինեմ, դրա համար երեկվա տեղը մենակ այսօր եմ լինում, այսինքն ամեն չորեքշաբթի չի լինելու, մենակ այսօր եմ, այս 27-ին, մենակ այսօր ենք եթերում, ես մի չորեքշաբթին, երեկվա տեղը, մայիսի 26-ի տեղը։ Դե եկեք քշենք, գնանք, կարողանում ենք այդ քաղաքը գտնենք, թե չէ։ Բայց ինձ թվում է հեշտ է, որովհետև շուտ ենք հասնելու։ Ինչ իմանամ, կարող է սա 2 րոպեից արդեն հասնենք։ Էս ավտոն է մի քիչ գազան, դրա համար։ Բայց վերջին երկու սերիաներում կարող է նորից հետ վերադառնամ այս քաղաքը։ Կարող է չէ, բայց երևի կվերադառնամ։ Car Parking 3-ից հետո արդեն նախագիծը կփակենք, և դրանից հետո արդեն չգիտենք ինչ կնկարենք։ Կարող է Roblox-ի երկրորդ եթերաշրջանը ցույց տանք, կարող է Roblox-ը չնկարենք, ուրիշ բան ցույց տանք։ Ես չեմ կարող կոնկրետ բան ասել հիմա։ Համարյա հասնում եմ։ Այս այնպես ավտոն հո մեկ-մեկ չի սաղաստում հեռվայնում։ Համարյա հասնենք։ 135 արդեն էդի։ Այ, լավ, էս սաղաց։ է հասել։ Այսքան կարճ ճանապարհ էր ընդամենը։ Դե հիմա եկեք տեսնենք, որ ինչ որտեղ կարանք իջնենք։ Դա մի րոպե։ Ասենց շուտ է։ Սենց գնանք մի 2-3 րոպե ֆռանք ու այսօրվա սերիան փակենք։ Տեսնենք էլի ինչ կա չկա։ Ինչեր ա փոխվել, ինչեր չի փոխվել։ Այս լուսացույցերի տակ չեմ ուզում են պահեն։ Ճիշտ է, երկրորդ սեզոնում են չէի պահում, բայց մի օր սեզոնը, սենց ասած, անկանոն եմ քշելու։ Ընդհանրապես անկանոն։ Ես տաքսի չեմ քշի հաստատ, 100%-ով։ Ուղղակի ստեղ կֆռֆռանք մեր համար։ Էս էլ մեր քարանձավը։ Եկեք տեսնենք այս ճամփեն ուր ա տանում։ Այն վաղ տես առաջի սեզոնում էսի չկար։ Դե էսի ճամփա է։ Եկեք եկենք տնենք։ Արա, էս ենտերն է, այս ոստեղ ավտոներ են կայնացել։ Օժո, էս ներքևը թազա բան են բացել, հələ մի րոպե։ Ժողովուրդ, հեսա նայեք։ Սիրուն է տեղը։ Ծովի եզրին սիրուն այգի ա։ Եկեք ստեղ իջնենք։ Իջնենք ստեղ, էս կամասը ֆռանք մի հատ ու այսօրվա սերիան պրծնենք։ Էս հենց քարանձավի կողքն է ճանապարհը։ Հեսա եկեք գնանք ցույց տամ։ Եկեք թեքվենք։ Ահա, հեսա։ Սա են մեր սիրուն տեղը, մեր սիրուն այգի։ Օջո, սիրուն այգի ա։ Ծառերով, բանով, յասամաններով, կավակներով, կամուրջով, միսերով։ Ավեն սիրուն ճամփա է։ Ստեղ ընդհանրապես չեմ։ Եկեք ֆռանք տենանք ուր այս ճամփեն տանում։ Քանի որ հավի մոմենտ է։ Շատ սիրուն է։ Ճանապարհը շատ սիրուն է, բայց ուղղակի ստեղ է, որ սենց ասած շարժ չկա, ավտո չկա։ Այսինքն ստեղ դատարկ է էլի ընդհանրապես։ Դա արդեն վատ է։ Այսքան քիչ է ֆռում։ Այսինքն դե ամես ինչ է։ Ամեսի ուր է տանում, ինչ անում։ Այս դաժե մի հատ կնդոր տեղ է, դա։ Փաստորեն հասկացում ենք արդեն ինչ տեղ է։ Հա, սիրուն տեղ է, ժողովուրդ։ Ստեղ արժի շուշուտ գալ։ Միս ինչ էր, ա։ Այստեղ մի տեղ կայնացրել եմ ավտոն։ Հեսա տենանք։ Հեսա կողքը ծաղիկներ ա, ծառեր ա։ Ստեղ են սենց այգի ա, էլի իբր։ Տենանք, էս են քար ա։ Լավ է ճամփա է սիրուն։ Եկեք ավտոս արևոտ տեղ քաշեմ։ Այսպես։ Всё։ Հիմա ռեժիմը դնում ենք պարկինգ, ավտոն բանալիով փակում եմ ու հեռնում եմ։ Եկեք ստեղ մի հատ սենց սիրուն հեռվից կանգնենք։ Գնանք սիրուն ա երևում, թե չէ։ Հետաքրքիր է, էլի։ Ու այս դաժե փողոցի գծերն են, հա, գծած։ Ահա։ Դե ինչ, սիրելի ժողովուրդ, այսօր այսքանը, կհանդիպենք կիրակի օրը, մայիսի 31-ին, ժամը դե ասել եմ 12-ից մինչև 6-ի ընթացքում ես կտեղադրեմ վիդեոր, ու մենակ այս կիրակի չէ, մինչև, в общем, սաղ կիրակի օրը մինչև ժամը 6-ը կտեղադրեմ, 12-ից 6-ը, իսկ երեքշաբթի օրը ժամը 12-ից 8-ը, երբ որ սենց ասած հավես ունենամ։ Իսկ հիմա ցտեսություն ձեզ, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Եվ կխնդրեի երրորդ եթերաշրջանը լավ դիտեք, որովհետև սա վերջին եթերաշրջանն է, անգամ խնդրվեք է, չորրորդ եթերաշրջանը չի նկարահանվելու։ Ես տունը առնելու եմ, ավտոբուսը առնելու եմ ու հենց այդպես էլ ավարտվում է։ Հենց որ լավ կանեք, այս վերջին սերաները նայեք։ Ցտեսություն ձեզ։